Ինչու ընտրեցիր մարքեթինգի ուղին։ Ես բնույթով մարքեթինգի զոհ եմ ու ցանկացած գեղեցիկ կադր, հետաքրքիր խոսք ու պատրաստ եմ ցանկացած հետաքրքիր դասընթացի գրանցվել ու այդ դասընթացներից, հերթական դասընթացներից մեկը հենց TIR-ն էր անցկացնում ու ես որոշեցի անցնեմ այդ մասնագիտության ուսումնասիրությանը։ Ինչպե՞ս եկար TIR։ Անմիջապես ծովից։ Ալինային ճանաչել եմ իմ հերթական դասընթացներից մեկի ժամանակ, որտեղ հենց ինքն էր դասավանդում ու ամենազավեշտալին այն էր, որ այդ ժամանակ ես աշխատում էի դեռ։ Նա զանգեց, բա հենց վաղը արի աշխատանքի ու ստացվեց, որ ծովի հաջորդ կանգառը եղավ TIR-ը։ Ինչու հենց food։ Մասնագիտությամբ խոհարար եմ, ինքս ունեմ food blog, ինձ համար մեծ հաճույք է food-ի համար կոնտենտ վարելը, եւ ստացվում է, որ իմ մասնագիտությունից շատ հեռու չեմ գնում։ Ինչ է տալիս TIR-ը քեզ։ Լավ թիմ ու մշտապես աճելու հնարավորություն։ Ո՞րն է աշխատանքում քո ամենասիրելի պահը։ Աշխատանքում իմ ամենասիրելի պահը դա վաճառքներն են, ստատիստիկան եւ գոհ պատվիրատուները։ Եթե շեֆ խոհարար լինելու առաջարկ ստանայիր, ո՞րը կընտրեիր՝ TIR-ը, թե խոհարարությունը։ Խոհարար։